Ուրեմն, քանի որ մեր ոստիկանները արդեն առավոտյան սուրճ են խմել եւ ի ուրախություն մեզ որոշներն էլ առողջ ապրելակերպ են անում եւ սուրճ են խմում, ուրեմն հյուրասիրենք մեր քաղաքացիներին։ Սպասենք միջև կարմիր լույս լինի եւ խցանման մեջ գտնվող մեր հայրենակիցներին այս պատոհաններից այս սուրճը կհյուրասիրենք։ Բոլոր մասնակիցներին խնդրում եմ մեկական սուրճ վերցնել եւ սպասել մինչև կարմիր լույսը կլինի։ Այ հիմա կարմիր լույսա, չէ՞ ոնց որ։ Լավ էլ չենք հասցնի։ Եկեք գնանք հաջորդին։ Օրինակ ոստիկաններ ջան, կարող եք դուք էլ մոտենալ, եթե փոշմանողներ լինեն, սիրով։